Զինա Ղուկասյանն արդեն 1 տարի է դասավանդում է Լոռու մարզի Լեռնահովիտ համայնքում։ Սեպտեմբերից էլ եւս 1 տարի շարունակելու է դպրոցում աշխատանքը։ Մասնակցում է դասավանդիր Հայաստան ծրագրին մեկ նպատակով՝ կրթության նկատմամբ այսօրվա աշակերտների վերաբերմունքը պետք է փոխել։ Աշակերտներս դարձել են շատ ավելի ստեղծագործ, շատ ավելի մտածում են, շատ ավելի խանդավառված են եւ սիրով են մասնակցում դասերին եւ արդեն սիրում են իրենց համայնքը ավելի շատ, սիրում են իրենց երկիրը ավելի շատ, ինչը ինձ համար ամենաամենակարևոր ձեռքբերումն է։ Դասավանդիր Հայաստանում եւ աշխարհի դպրոցներ Հայաստան բարեգործական հիմնադրամները 2016 թվականին միավորել են ջանքերը յուրաքանչյուր երեխայի համար մատչելի եւ հավասար հնարավորություններ ապահովելու նպատակով։ 14 երիտասարդ մասնագետներ արդեն եղել են Հայաստանի տարբեր մարզերի համայնքներում՝ դասավանդելու մասնագետների պակաս ունեցող դպրոցներում։ 33 մասնագետներ սեպտեմբերից կմիանան նրանց։ Այցելում ենք, խոսում ենք տնորենների հետ ու տնորենները կիսում ես հետ այն փաստը, որ արդեն մի քանի տարի օրինակ անգլերենի կամ ռուսերենի կամ հայերենի մաթեմատիկայի ուսուցիչներին չեն կարողացել ներգրավեն դպրոց։ Աշխարհի դպրոցներ Հայաստան բարեգործական հիմնադրամի համահիմնադիր Վերոնիկա Զոնաբենդի խոսքով կրթությունը վստահության վրա է կառուցվում եւ այսօր այդպիսի օրինակի վկան ենք։ Հիմնադրամը միջազգային մեծ ցանցի անդամ է, որի միջոցով Հայաստանը դառնում է աշխարհի կրթական ոլորտում իրականացվող միջազգային ամենաառաջատար նախաձեռնությունների մի մասնիկը։ Այսօր ունենք կրթության նախարարության վստահությունը նախաձեռնության նկատմամբ իրենց կյանքի 2 տարին մարզերի դպրոցներում անցկացնելու եւ աշխատելու ոչ դյուրին գործի նկատմամբ երիտասարդների վստահությունը, մարզպետարանների եւ դպրոցների ղեկավարության վստահությունը երիտասարդ կադրերի նկատմամբ։ Հուսով եմ, որ 2-3 տարի անց մենք կտեսնենք այդ աշխատանքի պտուղները։ Մեր մասնակիցները ոչ միայն տեղափոխվում են նոր համայնք, ծանոթանում են նոր մշակույթի հետ։ Ու հետևաբար մենք, ինչպես նշեցի, ոչ միայն գիտելիքներին ենք ուշադրություն դարձնում, այլ իրենց ունեցած առկա հմտությունները։ Կրթության և գիտության նախարար Լևոն Մկրտչյանի կարծիքով, բացի զուտ ուսուցչական առաքելությունից, երիտասարդները կատարում են շատ մեծ քայլ հայկական իրականության մեջ, ցույց տալով, որ մեր երիտասարդները նույնպես կարող են գնալ ծառայելու ժողովրդին և օգնել այն տարածքներին, որտեղ դրա կարիքը կա։ Դժվարություններ կլինեն կենցաղային եւ այլն, բայց այն, որ արդեն 7 հոգին դարձավ 10 հոգի, 10-ը 40, 40-ը կդառնա 200, նշանակում է մեզ մոտ սկսվում է մի շարժում, որը իր խորքի մեջ շատ ուժեղ հենք ունի։ Հենքը դա մեր ժողովրդի նվիրվածությանն է, կրթությանը եւ մեր սերնդի, հաջորդ սերնդի, որը գալու է, երիտասարդ սերնդի դասերակելու պատրաստակամությունը։ Մասնագիտության միջազգայնագետ եմ, ունիվերսալ ուսուցիչ եմ լինելու, տարբեր առարկաներ են ներառված՝ պատմություն, աշխարհագրություն, համաշխարհային պատմություն եւ լեզուներ։ Դասավանդիր Հայաստանում հիմնադրամը համագործակցում է Հայաստանի մարզերի 39 դպրոցների հետ։ Մինչև մարզերի դպրոցներում աշխատանքի մեկնելը երիտասարդ մասնագետները կմասնակցեն ամառային ինստիտուտ 2016 վերապատրաստման 6 շաբաթյա ինտենսիվ դասընթացին, որի նպատակն է մասնակիցներին նախապատրաստել իրենց երկամյա դասավանդման հանձնառությանը։ Կարնե Մանգասարյան, Աշոտ Խաչատրյան, Երկիրն Այսօր, Դիլիջան։